Ես տարի կապելա ժողովրդին, ամեն առավոտ սուտ ասը, պատերազմի 45 օրերի ընթացքում սուտ ասը, հիմա էլ շարունակում է սուտ խոսել, ես երկրում ապատեղեկատվություն տարածող, այդ Նիկոլնա, ինքը սաթերի թակավորն է, այսօր էլ փորձում է կապի ժողովրդին։ Աշխեք, Նիկոլին, եկեք չմեկնաբանենք, Նիկոլ չկա, երկրում անիշխանությունը, կա միակ ֆեյքերի պարագլում, եկեք խոսենք ամենիքների բացին, եկեք խոսենք երի երկրի ոնց է հերանցի, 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 Իրա, ես ասեցի, եթե ինքը չհեռանա, պաշտոնը կհեռացնենք իրանից։ Ինչ ճանապարով։ Այս մեր անհնազանդության ողոքի զանգվածային ակցիաների միջոցով պետք է այնպես անենք, ու այդ ճանապարհին ենք, արդեն այսօր Նիկոլի հրահանգները չեն կատարում բազմաթիվ պետական մարմիններ, շարնակելու են նրանք չկատարել և Նիկոլը մնալու անդեղ նստած իր ֆեյքերի հետ։ Այսօր մշակութային գործիչները նշում էին, որ վճռական քայլերը ստեղության չեն տեսնում, հա։ Ինձ անընդհատ մենք մեզ բոլորիս, մեր շարժման բոլորդին, պատասխանատուներին անընդհատ ստանում ենք նամակներ, կոչեր, որ անհրաժեշտ է դիմել գործողություններին։ Մենք համաձայն ենք մեր քաղաքացիների հետ։ Հիմա մենք ունենք գործողությունների շարք, այս պահին էլ այս երթը բխում է այդ շարքից, մենք ամեն երեկո նաև ունենալու ենք հարթակ, յուրաքանչյուր օր երթերից հետո հավաքվելու ենք, քննարկելու ենք մեր անելիքները, մեր գործողություններով հանգիստ եղեք, հասնելու ենք դրան, բայց Նիկոլի սադրանքներին չենք տրվել։ Նիկոլ այնքան սրիկայա, որ իմանալով մեր հանրահավաքի նշանակած օրը, այդ օրը հայտարարեց սուկ, 45 օր ինչի սուկ չէր հայտարարում, այսինքն նույնիսկ սուկն է օգտագործում իր քաղաքական նպատակների համար։ Պատկամավորների ձայնը, իշխող խմբակցություն հետ օրինակ քննարկումներ կան, որ այդ պատկամավորները միանանու սատարեն ձեր քննարկումները։ Իշխող խմբակցության պատկամավորները գերի են ընկել Նիկոլի ձեռը, ամեն յուրաքանչյուր հարմար առիթի իրանք պետք է ազատվեն այդ գերությունից, մենք իրենց այդ առիթը և հնարավորությունը կտանք։ Ժողովուրդ, վերածվել է մամուլի ասուլիսի, թողեք երթը շարունակի։